85 տարեկան է Տիկինբելյան միշտ կոկիկ, հարդարված երկչուհի էր երազում դառնալ ուսուցչուհի դարձավ, մոտ կես դար դպրոցում է աշխատել։ Ես սկսեցի աշխատել երեխաների հետ, երեխաներ շատ սիրեցի, բայց երեխա չունեցա։ Մի քանի տարի է վատ առողջ է ստիպված մեկուսացել է մարդկանցից տանը փակվել, քայլակի օգնությամբ տեղաշարժվելով դուռը բացում է ամեն առավոտ, փակում երեկոյան, աչքն ու ականջը ձայնին, ով հյուր կգա։ 4-5 տարի է իր դուռը բացողը օգնողն ու խնամողը սոցաշխատողներն են հանգամանքների բերումով իրեն հանդիպած շփման մեջ բարեկամացած։ Աղջիկները որ գալիս են, չեմ ուզում որ գնան։ Աղջիկները Տիկինբելայի օգնականներն են, տանը եւ դրսում թղթաբանական բոլոր խնդիրներն ու հարցերը Ջուլիան է ստանձնել ու լուծում։ Ամեն այցի ժամանակ առիթը գտնում է տարեց կնոջ միապաղաղ առօրյայում մի գույն փոխելու տրամադրություն տալու։ Հենց նա ետպայիս Տիկինբելային հուսահատ քայլից տեղափոխվել ծերերի խնամքի տուն, նեցուկ եղավ, դժվար շրջանը հաղթահարեցին։ Ջուլիան ասացին՝ դու մնաք հոտանը, մենք կգանք քեզ կօգնենք, ոչ մի տեղ չգնաս։ Իմ հարազատներն եք, իմ բարեկամներն եք, իմ սիրած մարդիկ եք։ Միայն աջապնյակ համայնքում միայնակ տարեցների խնամքի ծրագրով մոտ 100 շահառու էին այցելում, աջակցում, աշխատանքային հստակ գրաֆիկ կա, բայց գրեթե միշտ շեղվում են, տատիկ-պապիկների ոչ մի զանգ, ոչ մի կանչ անարձագանք չի մնում։ Տիկինբելյան ու գրեթե բոլոր շահառուները մեր մեծ ընտանիքի անդամն են, ժամանակի ընթացքում էլ չենք էլ կարողանում ասենք շահառու տատիկ ասելով մանենք գալիս։ Շաբաթվա գնումների տան մակրության եփութապի պատասխանատուն էլ մոտ կես տարի է Լիանանը ռեստորանում է աշխատել, մինչև միայնակ տարեցների օգնականների թիմին միանալը։ Նոր աշխատանքը միայն գործ չէ համարում, ավելի շատ առաքելություն է, ասում է։ Ընդունվելով այստեղ հասկացա, որ սա իմն է, այս մի քանի ամսում արդեն իրանք շատ հարազատ են, որ իրանք ճպիտը տեսնում են դուռը բացելուց, դա իմ համար ամեն ինչ է։ Օրական 3-4 հասցեում է լինում տաք կերակուրի հարց նարակ հոգում, իր խնամքին վստահված տատիկ-պապիկները տանը միշտ պիտի պատրաստի ապուր ունենան, Տիկինբելան բլղուրովն է սիրում, ինքն էլ շաբաթը մեկ անգամ սիրով պատրաստում։ Պատյան, ճաշը պատրաստա, քեզի շատ սպասեցնել տվին, չէ՞ սա։ Տեղաշարժման խնդիր հաշմանդամություն ունեցող քաղաքացիներին տնային պայմաններում ցուցաբերվող աջակցությունը հասցեական է, ըստ կարիքի կառավարությունը մի քանի ուղղությամբ է գումար հատկացնում շուրջօրյայից մինչև ցերեկային խնամք կապահովելու համար։ Ծառայություններն էլ իրականացվում են պատվիրակման միջոցով, աշխատանքի և սոցհարցերի նախարարությունը դրամաշնորհի մրցույթներ է հայտարարում, հաղթած կազմակերպությունները պետական մոնիթորինգի տեսադաշտում կազմակերպում են գործը։ Այս տարի միայն տնային պայմաններում ցուցաբերվող խնամքի ծրագրին մոտ 155 միլիոն դրամ է հատկացվել, 1700 շահառու ունենք Երևանից ու մարզերից։ Մարդը կարող է ինքնուրույն ինքը դիմել, որ ինքը ծառայության կարիքը ունի։ Մարդը հարևանները կարող են դիմել, միջավայրը կարող է դիմել։ Տարբեր են բացահայտման միջոցները, բայց ուղեգրման մեխանիզմը միակն է։ Կլինի տնային սպասարկման կարիք, թե կլինի ցերեկային կենտրոնի, թե կլինի երբեմն նաև շուրջօրյա խնամքի կարիք, այս ամեն ինչը նախարարությունը իրականացնում է միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների միջոցով։ Բացի տնային պայմաններում կազմակերպվող աջակցությունից ցերեկային ծառայություններ են մատուցվում համանուն կենտրոնների միջոցով, այստեղ փորձում են տարեց մարդկանց օրն ավելի ակտիվ դարձնել, նաև մեկանգամյա սնունդ են տրամադրում։ 2022-ին աջակցությունը կիրականացվի մոտ 170 միլիոն դրամ բյուջեով, 1600 շահառու կօգտվի։ Տիկինբելան տեղաշարժվելու խնդիր չունենար, ինքն էլ դուրս կգար տարեկից, ինչ որ առումով բախտակից մարդկանց մեջ օրն ու կենցաղն ավելի թեթև են դառնում։ Կյանքի գրեթե 9-րդ տասնամյակի շեմին կանգնած կինը միայնությունից է միայն նեղ սրտում, օգնական աղջիկներին միշտ խնդրում հնարավորության դեպքում ավելի հաճախ գալ, երբ տան մեջ լռությունը այլևս ճնշող է դառնում, երիտասարդության տարիների երգով է լցնում, կարոտի իր երգով սպասումը փոքրինչ մեղմում։ Երգում է շիրտերկա Tavsın zaynı voskes azot.